Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, մենք շարունակում ենք այսօր 3 կիսատ թողածը։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմեք join կոճակը, ընտրեք առաջարկված 4 փաթեթներից մեկը, կամ պարզապես հայտնեք ձեր շնորհակալությունը ալիքին, սեղմելով thanks կոճակը։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու համոզվեք։ Իդե Բյութի ֆաբրիկում անցնկացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Իմ հետևում այս շքեղ շենքում է գտնվում տարեցների ժամանցի կենտրոն Սանիլենդը։ Հոգատար անձնակազմ, միշտ տարբերվող ժամանց, համեղ սնունդ եւ ոչ միայն։ Սանիլենդում վստահ են, որ ջերմությունը ոչ միայն արևն է տալիս, այլև մարդիկ իրար։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ 30 տարվա աշխատանքային փորձ ունեցող Levon Travel-ը ունի լավագույն առաջարկները, որոնք ձեզ կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար տարբերակով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են թե Երևանում, թե Լոս Անջելեսում։ Levon Travel։ Պայքարող ապտակներ վերտարությամբ թողարկման ժամանակ Անահիտ Հարությունյանը նախկին սկեսուրի եւ ամուսնու հասցեին մեղադրանքներ էր հնչեցնում իրեն ծեծելու, տանից հանելու եւ երեխաներին տեսակցելու հնարավորությունից զրկելու մասին։ Անահիտի սկեսուրին Քնարիկ Սարգսյանին զայրացրել էին հարսի հնչեցրած մեղադրանքները եւ նա որոշեց այս ամենի մասին իր բացահայտումներն անել։ Արդեն երկրորդ երեկոն է Քնարիկ Սարգսյանը ու իր նախկին հարսը Անահիտ Հարությունյանը շարունակում են միմյանց հասցեին մեղադրանքներ հնչեցնել եւ առաջ են բերում նոր սեփական ճշմարտությունը ապացուցող փաստեր։ Ինչ զայնագրություններ եւ նամակագրություններ են ներկայացրել նախկին հարսն ու սկեսուրը իրար դեմ եւ ինչ նոր բացահայտումներ կան նրանցից յուրաքանչյուրը, կփորձենք հասկանալ երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Պայքարող ապտակներ 3 կիսաբաց լուսամուտներից ներս։ Սա այն ամենն էր, ինչ մենք ստիպված կիսատ թողեցինք 3 երեկոյան, հիմա շարունակում ենք։ Ես ձեզ ստիպված ընդհատեցի, որովհետև ժամանակ չունեինք։ Ինչ էիք ուզում ասել այդքան բարկացած։ Գիշերվա ժամը 12-ին երեխեքը քնած, ես իմ սենյակում փոքր տղան իր սենյակո ամուսուն ու տղաս էլ գործի, տղաս աշտարակ, ամուսինս էլ դպրոցում պահակել։ Գիշերվա 12-ին մեկ էլ միշնեք աղջիկը լացելով դուռնի ծեծել։ Էլամ ձեր միջնեկ աղջիկը թե ձեր միջնեկ իրա միջնեկը ես աղջիկն իրանն է էլի էլը որ իմնի դե որ դուք չկակումը լինի բա հա թողնեմ փողոցները երեխան լացավ էլամ գնացի մելեն ջան ինչի ես լացում տատիկ մաման տունը չի դրսից ներսից փակած զամուկ գցած ներսից ինքը տուն գոնես աղջի աղջի 24 տարեկան աղջիկ ես աղջի դու ճիշտ է երեխուն 50 տարեկան էլ դու ես, դու էլ ամաչի ես։ Մաման ուր ասա, տատիկ տունը չի, լուսամուտները բացի։ Դուրը ասի եմ ենք օգ մնա երեխաս։ Գնաց եկում դուրը հրել են բացվի, մտել եմ Անահիտը սենյակում չի, տեղերը բաց, ինքը սենյակում չի։ Աստիճանները դրած, ցալովի աստիճանները դրել էր լուսամուտից իջել գնացել էր։ Ուր երբ եկավ տուն։ Երբ եկավ տուն։ Իրեն ուրեշ չի պատասխանել։ Զանգել եմ մորը նույն ժամին։ Զանգել եմ ասելեմ, ես պետք է ասեմ ամեն ինչն էլ։ Ինքը որ իր ստերով առաջ է տալ այդ չլնելու։ Մորն ասելեմ, գիտես ինչ կա, քո աղջիկը տունը չի, ելել լուսամուտով չի գնացել։ Երեխեքի լացում են։ Զանգել եմ մորը, ասելեմ, չի արձագանքել։ Հետո ես զանգել եմ ոստիկանություն։ Այո, ես զանգել եմ ոստիկանություն, ասել եմ ինքն էլ երեխեքը թողի գնացել։ Իկ ինքն արի, ես ընդամենը ուզում եմ հասկանալ, քանիսին է եկել, որ հարցնեմ այս մարդուն, ուր է եղել դիշերը։ Մեկի, ժամը մեկի։ Գնացած է լինի մարդը, որ։ Ոայ մամա ջան, ես քելագարվում սրա ձեր։ Դուք ասում եք, ինքը արդա, ինքը արդար չի։ Ինքը արդար չի։ Անահիտ ջան, ես Անահիտին հարց ունեմ։ Կներեք, այս ամբողջ ընթացքում եւ երեկվա հաղորդման եւ այսօրվա դուք անընդհատ ասում եք սուտ եք խոսում։
Գիտեք, եթե ասում եք սուտ եք խոսում, բայց դուք չեք ասում, օրինակ ասում եք դրսում եմ եղել։ Կարծես թե հավատդադին չի ներշնչում, այսինքն ի՞նչ է նշանակում ժամերով դրսում մնալ։ Ձեր նախկին ամուսնու մայրը ձեզ մեղադրում է շատ վատ արարքի մեջ, ընդ որում վատ արարքը եսի նկատի չունեմ, անբարով արքը, եսի նկատի ունեմ երեխային անտեսել, այսինքն երեխաներին թողել եւ դուրս գնալ։ Դուք ասում եք սուտ եք խոսում, բայց դուք որևէ վարկած առաջ չեք քաշում, որպեսզի փորձագետները նույնպես կարողանան գնահատել, այսինքն հակակշիռների եւ զսպումների մեխանիզմը այստեղ նույնպես գործի, հասկանանք, թե իրականությունը որտեղ է։ Ինձ ամենաշատը հիմա դա է հետաքրքիր։ Ինքնա մեղավոր, ինքը այնքան էր խոսում։ Հասկացանք, ինքը մեղավոր է, ուր է։ Տեսեք, դուք կարող եք նույն ձև, ես կարող եմ 50 անգամ նույն հարցը տալ, դուք 50 անգամ փորձեք պատասխանից խույս տալ։ Հասկացա, բայց դուք իրականում տունը չեք եղել այդ ժամանակ։ Ենթադրենք իրա պատճառով դուրս եք եկել տնից։ Երեխաներին ում խնամքին եք թողել։ Ինչի՞ իրական, բա մի անգամ ինքը որպես կիսուր դուրս է եկել տենա իմ հետևից, ես տունն եմ, թե ուր եմ, թե ինչ եմ անում։ Անահիտ ջան, ձեզ որևէ մեկը չի մեղադրում, մենք ուղղակի հարցնում ենք իսկականից, դա համապատասխանում է իրականությանը, որ դուք դուրս եք եկել։ Ուր եք եղել, նորից ենք հարց տալի։ Դուրս եմ եկել։ Միչև հիմա այն ժամանակ է տանից դուրս եկել, երբ որ ինքը արդեն քնած ա եղել, իրան տեսնելու խնդիրը ցերեկն ա։ Ինքը ինքն ա նեղացնում։ Ինքը արդեն գիշեր ա, ինքը քնած ա, դու քո սենյակում ինչու ես։ Պարզ բացատրի, բաները չի հերիքում։ Ինչով էր նեղացնում։ Հիմա ես ձեր մեջտեղն եմ։ Իրա ամբողջ օրը խոսալով։ Շատ լավ, խոսում էր քնելու ժամանակն է, Միվարկյան, չմեկնաբանեք։ Խոսում էր քնելու ժամանակն է։ Երեխաները գնացել են քնելու, բոլորը քնել են, մեկ էլ պարզվում է գիշերվա կեսին դուք տանը չեք, ուր էիք։ Ինքը քնած չի եղել, որ ես տեսա։ Իրանից չեմ հարցը։ Հարցս լսում եք դուք, Անահի։ Լսում եմ։ Ուր էիք։ Դրսում։ Որ դրսում, որտեղ ֆիզիկապես ուր էիք։ Տանձի ծառի տակ էիք, խնձորի ծառի տակ էիք։ Իրանց մի հատ պոպոկի ծառուն էին, միշտ։ Փաստորեն պոպոկի ծառուն էին։ Նստում էի, դրատակ լացում էի, հանգստանում գալի մտնում էի տուն։ Ու իրանք ոչ մի անգամ իմ հետևից դուրս չեն եկել։ Անայ, դուք 20 տարեկան չափազանց մարդ ես, քո հետևից կարան չնայեն, բայց քո երեխաների հետևից քո կարծով դու պետք է նայեիր։ Եվ մեկ հարցեր ես ունեմ Անահիտին։ Անահիտ ջան, տեսեք, դուք 3 երեխաների հետ կապված հարցում հետաքրքիր բան ասեցիք, այդ տեսակության կարգը որ սահմանել են, ասեցիք, որ երեխաների շահից է բխում, որ նա հաճախի այնտեղ, որտեղ որ հիմա նա բնակվում է, այսինքն ոչ ձեր մոտ։ Ես ուզում եմ հասկանամ, դուք դա համարել եք ընդունելի, թե դա փորձում եք երեխաներին բերեք ձեր մոտ։ Չէ, ես չեմ ընդունում։ Եվ ինչ եք արել այդ դեպքում։ Ես նորից եմ հրավիրել նիստը։ Ես ասել եմ, որ հիմա կհիշեցնեք, որտեղ եք ապրում ում հետ։ Փոքր մաս Գեղարքունիքի մարզի փոքր մասրի գյուղում մայրիկիս հետ։ Ձեր մայրիկը Լուսինե Հարությունյանը եւս այստեղ է, եկեք լսենք վերջապես այն կնոջը, ով ծեծով ամուսնացրել է իր զավակին։ Բարի երեկո, համեցեք։ Եկին Լուսինե, ես անկեղծ ամենաշատը ձեզ էի ուզում տեսնել այս ամբողջ պատմության մեջ։ Ինչու եք ամուսնացրել աղջկան առանց իր ցանկության։ Առանց իր ցանկությունը չի եղել։ Իրաց ցանկությունը ո՞վ է եղել այդ ամեն ինչը։ Ու մենք ես անձամբ ինքս զանգել եմ բաժին, ասել եմ իմ երեխեն չկա։ Բաժինը ինձ ասել է՝ Լուսինե ջան, պետք է 72 ժամ սպասես։ Աղջիկը որ դառնա անհայտ կորած, նոր դու գաս դիմում ներկայացնես, որ իմ աղջիկը չկա։ Իմ աղբերը կասկածում է, զանգում է Զարոյին, իրա քրոջը։ Ասում է Զարո, որ ասես երեխուն տանելու եմ, կարողա տարել եք։ Կարողա տարել եք։ Զարոն սկսում է խնդալ մեր վրեն, որ տարել ենք պրծել, այ հարիֆներ, կերակ, տարանք պրծանք, իրա քրոջ բարերն է, ես հիմա ասում եմ։ Ու ես փռում աշխատում եմ, 10 օր ա սպասում եմ, որ ես կնիկը ես Քնարի կոչվածը պիտի զանգի ինձ, ասի աղջիկդ կամ աղջիկեր կամ աղջիկ չեր։ Ես փռում աշխատում եմ, 6 կին մենք իրար հետ աշխատում ենք, ինքը զանգելա ինձ, իմ հետ աշխատողներն ասել են՝ Լուսո, բարձրախոս միացրել, իտենանք ինչ է ասում։ Որ մաղարիչից չփստաս, դե գյուղական ավանդույթները, ես չգիտեմ որտեղ ինչա։ Մեր մոտը տենց է։ Միացրել են բարձրախոսը։ Տիկին քնարիկը ինձ ասում է, քեզնից շատ գոհու շնորհակալ եմ։ Շատ ապրես, եղել է տենց բան։ Շատ ապրես։ Սուտ մի խոսա։ Սուտ չեմ խոսում։
Հավաքույթ են արել, հելել եմ ես, քուրս, աղբորս կնիկը, մոր քուրիս աղջիկը, հելել ենք իրան ինչ հասանելի կա վերցրել ենք, իրանց ինչ պետք կա վերցրել ենք, գնացել ենք իրաստուն։ Դուք առաջին անգամ էիք լսում այն ներեղություն, իմ համար ամենատեղ բանն է, բայց ստիպված եմ քննարկելու դա։ Դուք տեղյակ եղել եք, որ ձեր աղջիկը եղել է ձեր փրի տնօրենի սիրուհի։ Ոչ, դա բան չի եղել, աղջիկը զանգել է փրի տիրոջը, էդիս շատ սուտ խոսակցություն է, զրպարտություն է։ Ասել եմ Վանիկ, իմ աղջիկը զանգել է քեզ, Զարոն գյուղով մեկ շուխուրակցել, որ դու իմ 17 տարեկան երեխու հետ ման ես եկել, իր հերը կաղնած, իր մերը կաղնած, իր կնիկ երեխեքը կայնած, այս տղեն ուղակի քրտնել ա, Լուսո ասեց, ես չվերեցի հերա, խոս տվեցի քեզ, ասի, Լուսո, Անահիտն ա զանգել, ար խոսա, 3 անգամ փռի տիրոջ համարով ինձ հերախոս չի եղել, 3 անգամ այդ մարդու համարով զանգելա իմ հետ խոսացել է։ Լավ, ինչի է հիմա դա մատի փաթաթան դառել։ Ես չգիտեմ ինչի համար։ Հետո խոսակցություններն են, որ սիրեկանն է պարզապես եղել։ Այդպես բան չի եղել։ Ես երեխեքին շատ այսեն զուսպ պահել եմ։ Հա, շատ։ Ես անկեղծ իմ հետքին քնարիկ ուզում եմ գամ նստեմ ձեր տեղը, տեսնեմ թե ուր եք նայում դեպի պայծառապակա։ Նայում եմ մարդկանց։ Նայում եմ իրանց։ Ինչի համար ես նայում են մարդկանց։ Բայց ձեր հասցեին են մեղադրանքները։ Ես չեմ ուզում իրանց երեսը։ Ոչ մի անգամ, ոչ մի անգամ իր տղան չի։ Հա, այդ ամենի չթող սուտ էլի։ Բացարձակ, բայց որ այդ վերջերում երեսին չեք ուզում նայել, հասկանում եմ, բայց միևնույն ժամանակ դուք եք նախաձեռնողը եղել, որովհետև ձեզ դուր չէր գալի Անահիտի ասացները նախորդ թողարկմանը։ Դուք եք ուզել գալ այս տղաբար։ Ինքը գնացել է ամեն անգամ, որ գնացեք գիշերը տուն չի եկել, մի օր խաբերա քերուս։ Քերուս հետ եմ գնում Երևան, գիշերը փռի ծոտնած տուն եմ գալիս։ Սրանք գիտեք ինչ բնավորության տեր մարդիկ են։ Սա այս րոպեին կարող է զանգեն հարց, կիսուր, փեսա, տան անդամները, ուրախ զվարթ իմ հետ խոսան, դե լավ են, երեխեքի հետ խոսա, մեկ էլ մի ժամ հետո ես չգիտեմ իրաց տունը ինչ ա կատարվում, այս կինը զանգում անձ, էդի ուզում արնի գիշերվա 3-ը, իրանց չի հետաքրքրում, որ այդ ժամին մարդուն զանգեն, մարդու հետ ինչ կկատարվի, իրանց ոչ մի բանը չի հետաքրքրում։ Զանգում ա, արի քո էսրան տար, քո ընդրա ամենավերջին լկտի բարերով, արի տար, որ իմ աղջիկը էդի ա եղել առաջի տարվանից, իսկ սկսած, ինչի համար ես պահել քո տունը։ Եթե աղջիկ չի եղել իմ աղջիկը, ես այսքանի մեջ ասում եմ, թող իմ աղջիկա գլուխը քաչալացնեիր, դնեիր ու ուղարկեիր իմ տուն։ Ինչի համար չես արել, որովհետև քեզ պետք է ելել, որ այդ աղջիկը քո տուն որպես ծառա գա։ Ինչու՞։ Որ քո տղեն է թասուքարան, իմ աղջիկը մակրի, որ քո կիսուրի հիվանդ պարկած է եղել, իմ աղջիկը վերցնի, պամպերս փոխի, լողացնի, վերցնի, դնի։ Եթե եք այդ տունը հացի կտրել այդ ամեքի, այդ ամեքի քնել պետք է անի, բայց ինչի՞ համար են բերել։ Բա ուր է քո տղեն։ Բայց ինչի՞ համար են բերել։ Ես իմ աղջիկը քնելու համար։ Դու ես իմ աղջիկը մարդը որ եկել ես։ Ես չեմ, բայց ես անկիսուր եմ։ Եկել եմ, դու ես ասել, ես մարդ գոյություն չի ունեցել։ Հələ տես ինչեր դա, ինքն այսպես ագրեսիվ է։ Միքին բայց դիշերը ժամը 3-ին, երբ որ ձեզ անհանգստացել են, ձեր աղջիկը համար են անհանգստացել, գիտեի։ Անհանգստացրել են, գիտեի, բայց եկեք իրավիճակը։ 5 րոպե հետո զանգել են, 5 րոպե հետո զանգել են։ Ասել են ամեն ինչ նորմալ է։ Չեմ ասել էս բան։ Ասել ես։ Չեմ ասել։ Ասել ես։ Մի խոսա նման բաներ, որ ես չեմ ասել։ Գիշերվա ժամիրեքին սուտկայով գնացել տուն չի եկել։ Սուտկայով գնացել էր տուն չընդունեիր։ Մի րոպե, գնա, մի րոպե կներ է Սրտիկի Մեհրաբյան ջան, ես շատ եմ խնդրում։ Ուրեմն ինքը եկ ես առավոտ գնացել եմ տոկոսները մուծել եմ, ինքը եկել եմ տուն, երեխեքը մանկապարտեզներ են, փոքրն ա տուննել է։ Ինքն ասել է գնում է մամա, ես էլ ատամներիս համար։ Ժամը 3:30, տունը մի քիչ գործ կար, արել ենք, ինքն արի, հենա գնաց, ասել եմ գնա, որ եթում ես ատամներիդ համար գնա։ Գնա։ Բայց դու հենա հետ գնայի իր ատամների համար։ Քո տղեն թող հենա իր կնգա հետ գնա, որ այդքան խանդոտ կիսվի։ Մի լրփացի, մի լրփացի։ Ես չեմ լրփանում, լիրքը դու ես տիկին ջան։ Դու ես մեղավոր ամեն ինչ։ Ես ինչին եմ մեղավոր։ Գնացել ատամնաբուժի մոտ, ժամը 6-ը չկա։ 7 տարի տունը պահել եմ ապահոված։ Բա հա, ես այդպես փորացեմ, դու էլ իմ տունը պահի ես։ Ահա, բա ինչ ես ասում։ Ամոթ, արամոթ։
Գնացի ժամը 6-ի մոտերը տուն եկե։ Եկե տուն։ Դամ ես քանի անգամ եմ եկել քուտան մեջ իմ աղջկան ծեծեմ, մի հատ ծալի ասա։ Կթողնես ես խոսամ, ժամը 6-ի մոտն եկե։ Միչև այդ եկե երեխեքս մանկապարտեզից բերել եմ, կերակրել եմ, ճաշեմ տվել կերել եմ, եկե ինքը մտե անցնես, ասեմ անա այդ երեխեքը էլի են ճաշ ուզում, իրեքինը նստած կերակրել եմ։ Ասեմ երեխեքը ներն են ճաշ ուզում։ Մի համանը լցրու բեր տամ թողուտեն, տրորի կարտոշկան բեր տամ ուտեն։ Վերը գնացե սենյակ մի 5 րոպե անցե դուս չի տալ։ Ասեմ երի փոխվել իդե։ Մտեդ 5 րոպե դուս չեկը, մեկ էլ աչքերը լցված եկա, մամա հեռախոսդ կտա զանգեմ։ Ասեմ բաքո արդեն ունի հեռախոս ինքը։ Ասեմ բաքո հեռախոսն ուրա։ Համար հանել գցել եմ։ Ու աչքերը լցեց արցունքոտ։ Ասեմ ինչ ես գցե։ Ես իմ գցել եմ, ուզում եմ գնալ թազա համար վեսեմ։ Իրիկվա ժամը 6-ին զանգելա վիվասել իմ հեռախոսով։ Ասելա որ միչև որ ժամն է աշխատում, ասել այդ ժամը։ Անա այդ արի ում հետ ուզում ես խոսա, իմ հեռախոսով խոսա։ Ջահել հասել այդ ժամին, թող քիչնի գնա եղեգնաձորները։ Չէ, ես գնում եմ։ Էլե, ասեմ ես էլ երեխեք թողնեմ դուրս կգամ, ինչը լե թողնի, ձմեր վակես։ Ինչ ուզում ես արա, կուզես ընկնեմ փեչին վարվեն, ինչ ուզում են էլ, ես գնում եմ։ Սարսափել ես չնո։ Եթե սուտ եմ ասել, բոլոր սրբերն իսկ խորացնեն։ Ինչ է գնացել։ Ամեն, ամեն։ Թողնի, ամենը հապ ձեզ թողնի։ Ինչ է գնացել։ Բայց ներ դնա։ Ինչքան իրար պիտի ատեք, ուզում եմ հասկանալ, որ ձեզ մեկ լինի երեխան վառարանի վրա։ Ինչքան կարելի է ատեքին։ Տեսեք, ձեր միջանձնային կոնֆլիկտները իրապես դուք բավականին հրապարակային ներկայացնում եք, ես հասկանում եմ, որ բավականին լարվածություն կա։ Բնականաբար մեկը մյուսին ձեր հարցը բարձրացնելու համար կպաշտպանվեք, կհարցակվեք, բայց պետք է մի բան հասկանանք, էլի, որ այստեղ ամենակարևորագույն խնդիրը երեխաներն են եւ որևէ մեկը երեխաների շահից չի էլ խոսում։ Եվ այս կողմը, եւ այն կողմը, տեսեք, որովհետեւ ըստ էության մեղադրանքները միայն վարքին են, մեղադրանքները միայն ծառարիներումն են։ Էլի դուք ամենավերջից եք սկսում, մի հատ միջանկյալ բան, այսպես ասենք, արձանագրենք, որ պարտադիր պետք է պարզել, որտեղ է եղել Անահիտը։ Ինչու, որտեւ երիտասարդ մայր է, կին է, մեղադրում են իսկապես սարսափելի մի բանի մեջ։ Ես հասկացա, որ տիկին քնարկը չի կարող պնդել, որտեղ եղել Անահիտը։ Անահիտը առհասարակ իրեն չի կարողանում պաշտպանել, հազիվ մի հատ պոպոկի ծառ հիշեցիր Անահիտ։ Անահիտի մայրիկը առավել եւս հիմա ավելի է թեժացնում կրքերը, եթե մենք չիմանանք, որտեղ է եղել Անահիտը, այս խճճված խնդիրը մնալու է մեր սեղանին։ Կողմերից ամեն մեկն իր ճշմարտությունը ներկայացնելու համար մեզ տարբեր նյութեր է տրամադրել, դրանք մենք կտեսնենք ու կլսենք դադարից հետո, հեռու մի գնացեք։ Սեղմեք join կոճակն ու ընտրեք 4 տարբերակներից որևէ մեկը, կամ հայտնեք ձեր շնորհակալությունը սեղմելով thanks կոճակը, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Ձեր անալը կարող է նաև հաճելի լինել։ Վստահ են Sunnyland-ում։ Մեծահասակների խնամքի եւ ժամանցի կենտրոն Sunnyland։ Հոգատար անձնակազմ, տեղում պատրաստվող համեղ սնունդ, բուժկետ, մարզասրահ, լեզուների ուսուցում, առօրյան տարբերվող դարձնող բազմազգ մթնոլորտ։ Անվճար տեղափոխում։ Տոները եւ հատուկ առիթները նշելու հետաքրքիր հնարավորություն։ 2-7-ից ուրբաթ։ Sunnyland-ում մեծահասակներին ջերմացնում է ոչ միայն արևը։ Sunnyland. Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների եւ փափուկ վարիխների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը եւ հագիստը Levon Travel-ի հետ։ Beauty Fabrique-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabrique-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabrique
Միացեք Հրաչ Մուրադյանին սոց ցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Պայքարող ապտակներից ներս արդեն երրորդ երեկոն մենք փորձում ենք հասկանալ այս տանն ինչ է կատարվել 7 տարիների ընթացքում, վերադառնում ենք։ Երեկ երեկոյան նախորդ թողարկմանը մենք լսեցինք մի մարդու, ով ձեզ տարել էր խանութ, հիշում եք ձայնագրությամբ։ Վանիկ Գալստյանի մասին է։ Հա, իրանց բարեկամնա։ Ով է, ով ում որ ինքը ներկայացնում է, իրանց բարեկամն է, իր քրոջ։ Ես իրանց չեմ ներկայացնում, ինքը լսել է հաղորդում է, վիրավորված իր քրոջ տեքրն է, տաքսիստը։ Դուք ինչ հարաբերություններ եք ունեցել այդ վերնշված պարոնի հետ, Վանիկի։ Ոչ մի հարաբերություն, իրանց բարեկամն է։ Շատ լավ, այդ բարեկամը այսպես էր նկարագրում ձեզ գյուղում։ Մայրին, ամտիր շատ խելող, մի հատ գլազորդի ես կտքենի մեր ես, ով ուզում ալի, տգերես ես, եթե մեկը կասի նայրին, խելող, ինչ ասես կելեսի, կեկա աշխատող, տող լալել աշխատավար ձեր առնում, անձեկան 400 այդ թող էր առնում 400,000, որն ասենք բանակ չի գնացետ, իմ աստամոգ սա ծավում, իշ նա ծավում, բանակ չեն տարե, էն կան խելող ամմատը տնես բերոնը չի էլ գծի, խելող տղայա, շատ խելող, էլի ուղակի ամոթ է, էլի որ են աղջիկ նեկել էր շուտավոր խոսում, այ ես ընդեղ էլ մի հատ ասեմ Լիրպ, ես ձեզ ճանաչում եմ, ձեր գյուղն եմ, հարսանիք եմ տարե, ես մարշուտկա եմ գշել, ես մի տարուկ ես աչ եմ գշմել, մարշուտկայով որեթում ես, ամբողջ օրը Երևան ծերեցելին մեկ էլ գործանայի մետրում, դե հավակում են, էլի, այդ աղջիկը լավ աղջիկ չի, այ եթե զուտ եմ ասում, ես 4 աղջիկ ունեմ, նրանք էլ նրա օրինելն են, մամնե կողա ինչը, լուսամետիս է, գյուղում սաղ է, դե այդ շուտվանից է, այդ իր 4 տարի է, քանի տարի է սրանք հասին բաժանվան, հենա եկա, ասնեն, ցույց են տալիս, ասնեն, մի ռոպան մեն այդ կենին նա եկավ, հələ տես բերի միջացերին, տանում բերում են, գլազորի տղերքը չեր ելնում, Երեկ Նաձոր, Երևան, այդ մեզ կանգնում ես, որտե պետք է փող, այդ վերջում կորել ես, ահագին վաղ բար, ահագին, ցել գնաց էին իմանում ուր ես, ճուղում շուղուր գնաց կարող է մերել է, կամ տարել է, որ այլանդակի մեկը նա խպեցել է, մի բայն, արյան մեկ էլ էլ եկով։ Ես անկեղծ չէի սպասում, որ այս աստիճաններ լինելու ձեր հանդեպ մեղադրանքների չափաբաժանումը։ Սովորական տաքսիստի ներկայացնեիք, ձեր բարեկամնա տես ներկայացրել եք, ինքն էլ իմ առօրյայից ըտենց տեղյակեր, որ ինքը Ռուսաստանում էր։ Պատիվ ունեցանք լսելու, տենց խելոք երեխայի տպավորություն թողեց, որ նախ շատ վատ է, որ այդ տարիքի տղային, ով հեռաոսը վերցրեց, ասես խելոք երեխա։ Մեկ, երկրորդը, խելոք երեխային լսել ենք, այդքան է խելոք բաներ չէր ասում։ Եվ երրորդը, ամենամեծ հարցականը, Անահիտը ինչով է զբաղվել, ինչով չի զբաղվել, եթե վատ բան է արել, շատ վատ է արել, բայց եկեք ամեն դեպքում մեր տիկին Քնարիկի այդ իշխանատենչ ամենասիրելի կերպարը բաց չթողնենք։ Չգիտեմ Անահիտը ինչ հզոր ուժ պետք է ունենար, որ այս ընտանեկան հարաբերությունների տակից դուրս գար։ Ընդունենք, որ բոլորը պետք է ձեզ սիրեն, տիկին Քնարիկ, այդ թվում արդեն սեփականաշնորհած երեխաները։ Բայց տիկին Մեհրաբյան, եկեք չբացառենք, որ իրականում այս խնդիրը նաև այս սովորույթային է եղել, այսինքն հերու շրջաններում եւ այն այդպես է եղել, որ ծնողների մոտ այդպես այդ տպավորությունը այդպես է եղել եւ շարունակվել է։ Ես չեմ ուզում ամբողջությամբ մեղադրանքը տիկին Քնարիկին ուղենք, որովհետեւ այո, նրանք այդպես են պատկերացրել ընտանիքը։ Ես տիկին Քնարիկը անդադ կասի, հո ես հավ չեմ ինձ խափեն եւ այլն, այդ դեպքում 17 տարեկանում, 17 տարեկանի հանդեպ ո՞նց է խափվել։ Ես հենց դա էի ուզում ասել, որ 17 տարեկանը նույնպես երեխա է։ Ասեք Իսկ այդ աղջիկը, որ այդքան իր տնից գնում էր, այդ աղջիկը այդքան բացակայում էր, ուր էր այդ աղջկա ամուսինը, այսօր ճշտելը այնքան հեշտ է, որ իմանաս կինդ ուր է գնում, դուք ոչ մի անգամ։ Ամուսինը, տեսնում եք այն դատարկը, եթե ձեզ հարցնեմ, ձեր աղջիկը ուր է եղել, որ անընդհատ խնդրի է, մենք մի անգամ մեզ զանգել է, բացակայություն է նրա, լսեք, մի անգամ մեզ զանգել, ինձ զանգել է, ասում են, ասում աղջիկը կռիվ է եղել տունը, ծեծել են իրար, ջարդել են, ինչ են արել, ես ոչ իր տունն եմ, ոչ էլ տեղյակ եմ իր տունը ինչ է եղել։ Հելի հենց հիմա արի, քո էսը չկա, քո էնը չկա, բայց ես ինչ անեմ այս ժամին։
Աշխես գործի ստիրոջից փող եմ խնդրել, ավտո եմ վերցրել, վերցրել եմ իմ մեծ աղբորը, հելել եմ գնացել իր աստուն, այդ մի հատ դեպքն եմ պատմում։ Հելել եմ գնացել իր աստուն, երեխեքը իրանց համար խաղում են, թե քնած էին, չէ, քնած էին կներեք։ Իրանք հաց են կերել, տե քրնատունը, տե կեսուրնա, կեսրերնա, մեկ էլ ամուսինը։ Իրանք հաց են կերել իրանց համար։ Իրանք կարևոր հարց է։ Տունը չէր այդ աղջիկը։ Ուր էր ձեր աղջիկը։ Մի րոպե ես ասեմ։ Հելնում ենք, ասում եմ, բա ձեր հարս ուր է, կիսուրն ընդեից ասում է, բա ես ինչ իմանամ, էսիշ մարդը ուր է, մարդն ընդեից է ասում, բա մենք ինչ իմանանք ուր է, տնից գնացլա։ Աղբերը սիրա տղին հարցատալի ասում է, քո կնիկը տնից դուրս է եկել, քո դեմից գնացել, դու չգիտես ուր է գնացել։ Չէ, ասում է, ինձ ընդհանրապես հետաքրքիր չէ, կնիկը ուր է գնացել։ Բայց դիկին Լուսինե, հանգստություն։ Անա, այդ ուղիղ հարցը։ Մենք այդ ժամին այդ մտնոլորտում երբևէ եղել է, որ դուք անհրաժեշտություն եք զգացել ու կարողացել լավ էլ գտել եք ձեր կյանքում ուրիշ տղամարդ, մի վարկյան։ Ձեր ամուսնության տարիներին ուղիղ հարցից խնդրում եմ պատասխանեք, հա, եղել է ամուսնուն զուգահեռ ուրիշ տղամարդ ձեր կյանքում։ Եղել է։ Որևէ մեկը չէր սպասում, չէ՞ սպասում, բայց շնորհակալ եմ անկեղծության համար, կասեք ինչու է եղել։ Դա շատ կարևոր է։ Ինչու է եղել այդ տղամարդը։ Իրաց մեղքով, իրա մեղքով, իրա տղայի մեղքով։ Որ փուլում է, որ երրորդ ամուսնության, որ երրորդ տարին էր։ Այս վերջում, որ երրորդ տարի չէ։ 6 տարի իր տունը հարս եմ եղել, իր սաղ պահանջներն էլ կատարել եմ, ինչ եղել է, մաքրությունից բռնած։ Առաջին անգամ մենք որ կռիվ ենք արել, իմ մաման ու իր հոր քուրը եկան մեր տուն, ասեց, եթե բան կասել ու եթե փնթի է, եթե կեղտոտ է, եթե ասենք մաքրություն չի անում, բան բեր, մեզ ցույց տուր, որ այս մարդը փնթի է, ինքը ոչ մի բան չգտա, որ ինքը ցույց տա, որ այս մարդը փնթի է։ Գիտեք, գտել է, մեզ է բերել ցույց տալու ձեր հաղորդագրությունները։ Որտեղից իդեպ ձեր այս հաղորդագրությունները ձեզ։ Իմ հեռախոսի մեջ։ Ձեր։ Իմ հեռախոսով։ Ձեր հեռախոսով նամակագրություն, դուք պնդում եք, որ այս նամակագրությունը ումն է։ Իրան, ես ոչ գրել գիտեմ, ոչ մի բան, ինքը վերցրի։ Իրանը ում է, Անահիտինն է, ում հետ։ Ես ինչ իմանամ ու մեջ։ Շատ լավ, եկեք մենք ձայնադրել ենք այդ հաղորդագրությունների մի մասը։ Նայեք էկրանին, ինչի մասին է խոսքը։ Ան Հաջան, ասա։ Կարո՞ղ է հանդիպենք։ Երբ։ Գիտես ես ուր եմ հիմա։ Ուր։ Գլաձոր։ Որ մասում, հը՞։ Քի դու ուր ես։ Տունը ալրոտ եմ, ոչինչ, խմորեղեն եմ սարքում։ Հիմա չէ, որ հարմար լինի, կզանգեմ, կհելնես։ Երբ, ինչքանից։ Պատրաստվի, կզանգեմ, ես մեր բարեկամի տունն եմ։ Զանգի դրան։ Ես նոր եմ Երևանից եկել, հաց ուտեմ, կզանգեմ։ Կարաշ չէ դուրս գաս, կյանքս։ Հա, կհելնեմ մեկ ժամով։ Հա, կլինի։ Օքեյ։ Մոտդ պահի հեռախոսը։ Հա, մոտս է։ Կբացատրեք ում հետ էիք պայմանավորվում։ Էդի իմես, ես այտենց SMS չեմ գրել։ Բայց ինչու եք պնդում, որ այս SMS-ները սքրինշոթ, ավելի շուտ կասեմ, սքրինշոթ առած SMS-ները ու ինձ են ուղարկել այդ SMS-ները։ Ինչի՞ համար։ Իմ ընկերուհին է ուղարկել այդ SMS-ները ինձ։ Ինքն է ինձ ուղարկել, ասել է։ Իրա հեռախոսի մեջ էր մնացել ուղակի, ու ինքը այդ SMS-ները վերցրելա ու սարքելա, որ ես ինչ-որ մեկի հետ խոսում եմ, բայց չկա տենց բան։ Լավ, արդեն խոստովանել եք, որ ձեր կյանքում այլ տղամարդ է եղել։ Հա, բայց չեմ գրվել ես։ Որն է եղել դրդապատճառը։ Դե գնացեք սուտ վերաբերում չեքի։ Լավ, ձեր ամուսնու վերաբերմունքը ձեզ։ Հենց կոնկրետ իմ ամուսնու վերաբերմունքը ինձ։ Լավ, եկեք մեկ բան ո՞նց է վերաբերվել, կներեք։ Շատ վատ։ Ծեծելա, ինչ ձևով է դրսևորվել։ Անուշադիր։ Չգիտեմ, ես ինչ ասեմ, ես չի գտնում բառը, որ ասի։ Ամուսնալուծվել, գնալ մայրական տուն, հետո ում հետ ուզում էիր քո կյանքը կապել, այլ ոչ այդ տարբերակով։ Իրապես դուք ո՞վ է եղել այդ տղան։ Եթե հիմա էլ կա։ Ձեր գլխի շարժումը իմ հարցի ոչ մի պատասխանին չկարողացավ։ Տիկին քնարկ, եթե այս նամակագրությունը հիմա ձեր կյանքում ձեր տղայինը լիներ, ո՞նց կվերաբերվեիք։ Շատ վատ։ Ինչի՞ համար, եթե երեխաներ ունի, կին ունի, ինչի՞ համար։ Ասես ձեր տղան աշտարակում ամիսներով մնում է, աշխատում է ու որևէ հարաբերություններ չունի։
ոչ չունի, գալիս է շաբաթով մնում է 3 օրով, 4 օրով գալիս է տուն, մանը իր։ Այսինքն ձեր տղան Մերաբյանը նկատի ուներ այնտեղ այլ կանանց հետ։ Չէ, չէ, այ դաշտերում աշխատողը։ Չէ, բայց այստեղ դեսենում է շատ հաճախ դաշտերում է լինում է։ Անահիտի այդ դաշտերի մեջ թերակին է մեջ ոչ կարա ինքը նման քայլի դիմի։ Իրապես որևէ մեկը որևէ մեկին չի արդարացնում այս հարաբերությունները, որովհետև եւ որքան հասկացա ջերմություն է պակաս եղել եւ նա եղել է այսպես 17, 18, 19 տարեկան, իհարկե Դավթյան, որ էս աթոռը դատարկ մնա, ինչ որ մեկը չի գալու նստի։ Բայց ես այստեղ մի հատ ուրիշ հանգամանք եմ ուզում, բոլորի ուշադրությունը սևեռեմ, տեսեք, նոր տիկինը Անահիտի մայրը, ձեր անունը կներեք, հա, տիկին Լուսինեն ասեց, որ ես որ գնացի, բոլորը շատ հանգիստ հասարակ նստած էին եւ ասում էին, տեսեք, ձեր աղջիկը այստեղ չի, այսինքն կարծես թե նրանք գիտեին, որ իր աղջիկը պետք է այստեղ չլիներ։ Այսինքն նրանք ուղղակի ապացույց էին ցույց տալի, որ տեսեք չկա, դրա համար էլ դուք համապատասխան քայլ պետք է անեք, ընդ որում բացասական քայլ պետք է անեք ձեր աշխարհից։ Բայց պարոն Դավթյան, Պարագայում տիկին Լուսնենում վրայամուննա դգալի։ Չէ, նայեք։ Ոնց որ կիսուրն ու ամուսինն են, այնց էլ մայրն ու իր եղբորը այդ քերինա։ Ոչ մեկ նա չեմ գալի։ Ես գնացել եմ իրան մանգալում, չեմ դիշել ժամը 5-ը։ Տիկին Լուսնա, ես հասկանում եմ, որ ձեր աղջիկն ա ու դու պետք է պաշտպանեք։ Իր ամուսնու հետ այն կնիկը, որ ռեստորանում աշխատում, հա, գնացել ենք վայք հերախոսի համարը զանգ եկել, իր տղին են զանգել, իր տղեն գիշերվա կեսին զանգ, մեր հետ չեն էլ եկել, որ տենանք իրանց տան հարսը որտեյա։ Լավ, բայց ձեզ որպես մայր չէ հետաքրքիր, չէ՞ ձեր աղջիկը։ Բայց ես գնացել եմ միջև գիշերվա ժամը 5-ը, ման եմ եկել էս երեխուն, ման եմ եկել, արի գնանք տուն, չես մնում ընդ, արի գնանք քո երեխեքին։ Ոչ, ես կմնամ գիշերս տե կհանգստանամ, առավոտը ես կեթամ իմ երեխեքի յա։ Այստեղ որտեղ կհանգստան։ Այն իր մարդու հետ ռեստորանում աշխատող են եղել։ Դե ասա մի հիմա մի։ Ես չգիտեմ, ճացածը թե ինչ է վերջացեմ։ Այդ ընթացքում ոչ մի հանգամ հասանելի չէ լավ ինքը։ Տղաս եկավ, ինքնասած որ կգա։ Հենց ես դուրս գան, որ ինքը հասանելի եղավ։ Որ ինքը տուն կգա, ինձ մի բան ասա։ Տուն չեկավ։ Տղաս գործից եկավ։ Վայքի Սարավան յուղում աշխատանքի գնացի առաջի օրը։ Գնացի աշխատանքի։ Տղաս, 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 ամեն ինչը տղաս, տղաս արի։ Տղասը պետք է ասեմ տղաս, կարող ես։ Դու չես աղջիկս, աղջիկս եք ասում։ Դե ի՞նչ ասես։ Գնի եկավ տղան, ասաց՝ «Մամ, Անահիտը նուր է»։ Ասին, չգիտեմ, պատմ տղա ջան, էտենց, տենց, տենց, էլի գնացի ու ասել են՝ «Համար վերցնի ու տուն չի եկե»։ Գնացի չի եկե, գիշերվա 12-ին զանգի։ Բա համար ի՞նչ է գնաց ու չի եկա։ Համարով զանգի։ Նայրի, ուր ես։ Ինչ եղավ որ գնացիք։ Համարից առաջ ես սենյակից լաթա դուրս եկա, ինքը ինձ նեղացրեց, ես տնից դուրս եկա ու նեղացրեց, ոնց նեղացրեց։ Եթե ես այդ երեխեքի հետ տունն եմ ելել, ինքը տնից գնացել է։ Այդ երեխեքի երեխեք չէ, ինքը ձեր ասա իր հետը տար ուրեթում ես։ Բայց կտաներ տիկին Լուսին։ Տարելու քեր ուրքան, բայց ձեր վայքի կուճեք, հա։ Բա ոնց ստացվեց, որ այդ երեխաները չտվեցին, որ տանի։ Բայց ինչի՞ մանամ ինքնա թողել դրից գնաց։ Չէ, նույն պատկան մարմինները չտվեցին, է, ամբողջ խնդիրը դա է։ Հետաքրքիր է, որ դուք էլ եք մեզ մի ձայնագրություն տրամադրել, Անահիտ։ Ինչ ձայնագրություն է սա։ Իրա, չգիտեմ, կինա ներկայանում, թե հիմա ինչ ա ներկայանում այդ աղջիկը։ Այն աղջիկը, որ ձեր տանն էր, Մայրամիկը։ Իմ հոպարի թորն այնքը, Դանելյան։ Ոй մամա ջան, դու ինձ գերի։ Ձեր հորեղբոր թորը, թորնուհի։ Ձեր տանն է, ճիշտ եմ հասկանում։ Հա, ու ինձ զանգում է ներկայանում Մայրիկին։ Եկեք լսենք ինչպիսին է տիկին Քնարիկի հորեղբոր թորի եւ տիկին Քնարիկի նախկին հարսի խոսակցությունը։ Ալո։ Ահա։ Ասա, լսում եմ։ Դու ես գրե ասա։ Ես ասելու ասա։ Ես ինչ ունեի ասելու արդեն ասել եմ։ Ասեցի, լավ արեցի։ Ուրեմականքի լավ ու ես անում։ Բայց դուք նայրին եք զանգում։ Իսկ երեխեքի հարցերով ես կզբաղվեմ։ Թե չէ քեզ ասեմ, օթելով կանեմ, չես էլ պատկացնի ոչ կանեմ։ Լսի, կարաս ինձ լսես մի հատ։ Լսում եմ, ասա։ Դե լսի։ Բայց ո՞նը մաներին ընդհանրապես լսել են չկա բաբշե։ Լսի, դու ինձ չես ճանաչում, չգիտես ես ով եմ ու աշխատի մասին նորմալ արտահայտվես այդ մեկ։ Երկրորդ, ես Նայրի հետ կապված ոչ մի բան չեմ ուզում իմանամ, չեմ ուզում լսեմ, չեմ ուզում ընդհանրապես իրան տենամ։ Ես այդեղ ունեմ 3 հատ երեխա։ Ուզում է աստվածն է լիշնի վերևից, աշխարհն է լավիրվի, ամենաուժեղ կնիկն էլ բերի, ամենահզոր աղջկան էլ բերի։ Այդ 3 երեխեն իմն են ու ես իրանց տերեմ ոչ մի վերջ։ Լսի, տերեմ չկրայիր, հեռավ
Գնացել եմ, ես իմ պատճառն եմ ունեցել գնալու, որ քեզ իրանց երկու հատ բառով խաբել են, բերել են իրանց տուն, մի երկու օր կապրես, մի երկու շաբաթ կապրես, կիմանաս իրանք ինձ ձևի մարդիկ են, ու նոր կսկսես քննադատել ինձ, հասկացա՞ք, իսկ հիմա դու ընդհանրապես իրավունք չունես ինձ քննադատելու, և իրավունք չունես իմ երեխեքից զրկելու, այդ իրավունքը քեզ ոչ մեկ չի տվել, այո համոզված եմ, պետք լինի դատարանով, քեզնով էլ դատարանը կզբաղվի, ձեզնով երկուսովդ։ Բաղվի, ես չունեմ վախենալ, որ քոնա փողոցայինների, դա օգնած։ Մի փողոցային էլ դու ես էլի, որ եկել ես իրանց տուն։ Էսա դու էլ ես դառնալու այդ մի հատ փողոցայինը։ Հասկանում ես, դու ինչ ես անում կյանքդ։ Այդ փչացածն է։ Հիմա տեսեք վերջին հատվածից սկսեմ։ Դուք ընդունում եք, որ նա ձեզ փողոցային է ասում։ Ու ասում եք, այո, ես փողոցային եմ, մի այդպիսի փողոցային էլ դու ես դառնալու այդ տանը։ Որտեղ էր էստեղ ապացույցը, որ սա ձեր ամուսնու երկրորդ կինն է։ Ինքն է տենց ներկայանում։ Ես նման ձայնագրությունը էտի ասած ա եղել, որ ես Նայիրի կինն եմ։ Ուղղակի ես ուշ ինքը հետո ձայնագրել։ Ինքը սկզբից որ խոսաց, ասեց ես Նայիրի կինն եմ։ Կամ եկել լինի քո ախոր, չգիտեմ ինչի, ինչ իրավունքով ա քո հարցի հետ տենց խոսում։ Ես երեխաներին պահել։ Հա, պահելու եմ։ Ինչպես։ Աշխատելու պահեն։ Սրանք են բոլոր հարցերն են, որոնք առաջին հերթին դու պետք է այդ պատասխանը քո մեջ ունենաս։ Աշխատելու ես, տուն ես վարձելու, մամանա պահելու, ո՞նց եք անելու։ Աշխատելու եմ պահեմ, ես տուն վարձելու կարիք չունեմ, ես տուն ունեմ ապրելու։ Ինձ մի հատ ընդամենը աշխատանք լինի, ես իմ երեխեքին կպահեմ ամեն ինչով ապահով։ Որ նեղվես երեխաներին գիշերով չես թողելու, գնաս մտածես դրսում։ Որտեղ հասկանում ես, չէ՞, մաման բնավորությունը չի փոխելու, էլի կոպիտալինելու, էլի հոգնելու է, էլի քեզ նեղացնելու է։ Բայց ինչ եք դուք սպասում, որ Անահիտը ձեզ պատասխանի, երբ որ դուքին լուսին է, դուք ասում եք, եթե իրա երեխաներն են, երեխաներն էլ տայիք հետո թող գնար։ Այդ դեպքում դուք ասում եք լուսադեմ ժամը 5:30-ից նոր ձեր աղջկան գտել եք, ի՞նչ եք պատկերացնում։ Միշտ ժամը լուսադեմ 5:30-ից պետք է այդ երեխաները ձեր աղջկա հետ մնային տենց դրսում։ Բայց փաստորեն այդ աղջիկը հետ չէ դրսում չի եղել, լավ էլ գնացած տեղավորված։ Հա, այսինքն դուք չգիտեք ուր ա գնում ու նաև երեք երեխայի եք ուզում ուղորտեք այդպեսի տեղ գնալու համար։ Մի չվիննալ հասնել, ես վարտենիցից եղեցած եմ։ Իրեն ժամ ճանապարհ եմ գնում։ Իրանք արդեն համարում են, որ ձեր աղջիկը նախկինն է։ Իրավյան ջան, ինչի համարել եք դա։ Ես իրանք եմ նախկին համարում։ Ասում են հարցին ծեր ու գնում է տան վերջի։ Իմ աղջիկը իմ հետ է։ Փողոցը մնացածը ձեր աղջիկը չի։ Եթե իր մտքին կարդ մնալու։ Եկեք վերջը չմոռանանք նաև այն տղամարդու մասին, ում շուրջ այս կռիվն է բռնվել։ Նայիրի Գրիգորյանը ինչ է պատասխանում։ Մենք նոր հարցեր ենք տվել նրան և լսել պատասխաններ։ Սեղմեք Join կոճակն ու ընտրեք 4 տարբերակներից որևէ մեկը, կամ հայտնեք ձեր շնորհակալությունը սեղմելով Thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Իմ հետևում այս շքեղ շենքում է գտնվում տարեցների ժամանցի կենտրոն Sunnylandը։ Հոգատար անձնակազմ, միշտ տարբերվող ժամանց, համեղ սնունդ և ոչ միայն։ Sunnylandում վստահ են, որ ջերմությունը ոչ միայն արևն է տալիս, այլև մարդիկ իրար։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ, բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու համոզվեք։ Ի դեպ, բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ 30 տարվա աշխատանքային փորձ ունեցող Levon Travel-ը ունի լավագույն առաջարկները, որոնք ձեզ կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար տարբերակով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են թե Երևանում, թե Լոս Անջելեսում։ Levon Travel։ Ձերանալը կարող է նաև հաճելի լինել։ Վստահ են Sunnylandում։ Մեծահասակների խնամքի և ժամանցի կենտրոն Sunnyland։ Հոգատար անձնակազմ, տեղում պատրաստվող համեղ սնունդ, բուժկետ, մարզասրահ, լեզուների ուսուցում, առօրյան տարբերվող դարձնող բազմազգ մթնոլորտ, անվճար տեղափոխում, տոները և հատուկ առիթները նշելու հետաքրքիր հնարավորություն։ Երկուշաբթից ուրբաթ
Sunnylandum մեծահասակներին ջերմացնում է ոչ միայն արևը։ Sunnyland. Պայքարող ապտակներ, որոնք հիմնականում իրար հասցրել են տարբեր կանայք, մի տղամարդու պատճառով, ում անունն է Նաիրի։ Մենք վերադառնում ենք տաղավար և ուզում եմ հենց Նաիրին էլ լսենք, թե ինչպես նա շարունակեց այս անգամ մեր զրույցը։ Ոչ իմ բան, ինչ պիտի փոխվի, բայց ինքը պիտի ստեղ լինի, որ ես երեխեք ինչ կանամ կտամ կամ միրապահված կեմ։ Զանգելը արդեն խոսքի ոնց ասած, ուղղակի ինքը հենց ինքնավարության ջոգելա, որ այդ հաղորդում իրան օգուտ չէ տալիս, իմ ինքը զանգելա խոսքի ինձի հետ այնպես մի հատ ջերմ ուզում է հետս խոսա, ոնց որ մեղավորը ես եմ, ինքը արդար է, էլի այդպես է ասել։ Ուղղակի իր այն կանսեպտերից հետո լրիվ վստահություն, հիասթափություն, ամեն ինչը փոխվեց, եղավ լրիվ ատելություն։ Ուզում է վերականգնի, բայց չի մտածում, խոսքի ես չեմ ուզում ընդհանրապես։ Ուզում է հետ գա, բայց ինքը չին էլի, բացառվում է այդ։ Ասում է, մանի, ուզում եմ հարաբերությունները, ինչ հարել եմ դե հիմա կներես, մեկ էլ մյուսը, այդպես բաները ասում էլի։ Ես ճիշտ ասած դրա հետ այդքան երկար չեմ կարողանում խոսամ, իմ համար տաղաճ այլ, որ իրա հետ այդքան երկար խոսամ։ Նա հանաբրնում է երեխեքի հետ խոսա, բայց հիմնականը ուզում է իմ հետ խոսա։ Ասում է, աղջի ջան, դու գնացիր ինձ հայտարարական ամբողջ Հայաստանում եք, այդ մի զանգել ես ինձ, անձնական ես ուզում քննարկես։ Ամբողջն էլ սուտ էր, ամբողջը։ Այն որ ասում է, ես ինձ բերին փակին, ես ինչ հայ, ինքը նույն օրն եկել է, նույն օրն էլ գնացել է, այնպես ոչ մեկն էլ չի պահել իրան, ամեն ինչ ուզում է անի, որ ես իրան ներեմ, բայց հնարավոր չի էլ։ Հիշեք հաղորդողանը վերջի պահը, որ ասում է, ձեր ամուսինը ցավացնում է, ձեզի տանջում է։ Այդ պահով ինքը իր մեջ վնուշկայ արել, որ խոսքի ես իրան այդքան ցավացնում եմ մեկ էլ մյուս, հետո կդարձեմ, բայց չի լինի, ես բան հնարավոր չի։ Չէ, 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 ես պայտառակ չեմ, ամբողջ Հայաստանն ինձ ճաշնել, ես պայտառակ չեմ, իմ պատիվը հետ իմ բանը կցեմ ջուրը։ Դուք իրականում փորձեր արել եք միանալու այս ամենից հետո։ Միանալու փորձ չեմ արել, ընդամենը զանգել եմ երեխեքի հետ խոսալու, նորմալ մարդավարի ձևով խոսացել եմ իրա հետ, միանալու փորձը այդտեղ ո՞րն է։ Կասեին զանգեց, անպատվեց, փորձելա։ Զանգել եմ, հարցրել եմ, ո՞նց է։ Նորմալ նոտայով խոսալ, ո՞տե մեջտեղ։ Զանգել եմ անգամ երեխեքի հետ, որ խոսա, խոսացելա ինքը երեխեքի հետ։ Նրանից հետո այն հաջորդ օրը զանգեց Նաիրի, որտեղ ես, ասեց աշխատանքի եմ, ասեց բա երբ ես տուն գնալու, ասեց ժամը 5-ին տունն եմ ելնելու, դե ասեց կզանգես երեխեքի հետ խոսամ, մեր ներկայությամբ, ասեց հա, որ գնամ տուն, զանգելու եմ խոսած, 3 օր սպասում ենք, որ պիտի Նաիրին ինչպես միշտ զանգի, զանգ չկա, մեկ էլ զանգում է, որտեղ ես, աշխատանքի եմ, բախիչ տվիր երեխեքի հետ խոսամ, լավ արեցի, պրինցիպա, չեմ տալու խոսաս երեխեքի հետ։ Իրա մարդու բարերն է։ Ես Անահիտին հարց ունեմ, Անահիտ ջան, ուղիղ պատասխանեք, օրինակ պատրաստ եք դուք նորից միավորել, միավորվել, թե ոչ։ Եթե օրինակ ձեզ ընդունեն, չէ, նայեք, տեսեք, հստակ չեք պատասխանում, օրինակ եթե, այսինքն այն ինչ որ հեռախոսով ձեր նախկինը, չէ, ուղղակի ես նորմալ տիկին քնարիկը կարծես պատրաստ չի ձեր հարցին ինքը։ Չէ, տիկին քնարիկի հարցը թողեք մի կողմ, որովհետև ես այստեղ գիտեք ամենացավալին ես արդեն ակնարկեցի դրա մասին, որ երեխաների մասին ոչ մեկը ըստ էության այստեղ չի էլ մտածում, անգամ ամուսինը, որովհետև նա ասեց, որ ես պատրաստ չեմ իր հետ ընդհանրապես ապրել որևէ կերպ, բայց որևէ ձևով հաշվի չեն առնում, որ երեխաները պարտավոր են նաև մնալ ծնողների հոգացության տակ, որովհետև ինչքան հայրիկի կարիք ունեն, այնքան էլ մայրիկի կարիք ունեն, եւ այստեղ միակ տուժողը լինելու են երեխաները, եւ դուք ձեր լարվածությունը չեն հարցնում մայրիկից ձեզ, չեն ասում տատի զանգի խոսենք։ Այդ վերջում որ եկել էր ինքը ամսի 5-ին, եկել էր երեխեք երկու, մեծը մակապարտեզում են էլի, փոքրն էր տունը, փոքրը տունը, դե փոքր 2 տարի 5 ամսեկան է, շատ է հասկանում, մերնովա, տատինովա, սաղել իրա համար մամայի։ Ես արգել չեմ արել, հասա երեխուն գրկեց, սկսեց սիրալ, թող սիրա իրա երեխանը, ես չեմ ձեռից արել, չեմ արել։ Դե եկեք մի բան պայմանավորվենք, կներեք, եկեք մի բան։ Երեխաների թեման մենք նաև Նաիրիի հետ ակնարկեցինք, որովհետև ի վերջո որքան էլ լարված լինեն ծնողների հարաբերությունները, բայց այդ հարաբերությունները որևէ կերպ պիտի չանրադառնան երեխա ծնող հարաբերությունների վրա, ահա թե ինչպես է նա պատկերացնում մոր հետ շփումը երեխաների։
Չէ, երեխեքը ավելի կարևոր են, ոչ թե իմամուսնանալ, ինձ պետք չի, ինձ պետք է, որ իմ երեխեքը մնա, որտեվ ինքը ինքան սուտ է ասում, ես դաժե կասկածում եմ, որ ինքը տան իմ երեխեքին կծախի, իրա կայֆերը կանի, է տենց ասեմ, բան չի ասեմ, այլանդակտիք է մեր էսը, ամեն ինչ իրանից հասկանում, սպասում, ամեն ինչ, ինքը որ ասում է 4 ամիս, գնացել եմ, բան մորս տունն եմ, էլ երեխեքի հետ խոսացել եմ, մերս ես կողքեր լսել եմ, մեկ էլ մյուս, դա երկրորդ անգամ չի ասած, գնացել եմ որ քրիտ ու 2 ամիս որ քրիտ ու եմ մնացել Իմ ես ոնց հասկանում դրա սուտը։ Երեխեքի ոչ է, ես շատ ուզեմ, որ երեխեքը մնան իմ մոտ։ Ես ավելի լավ կպահեմ, քաստե ինքը։ Երեխեքի պահով իանեմ ինքը դիտեսակություն, մենք մեր բան համայնքը ներկայացելը, իրանց համայնքի հետ տեսակություն գա, տենա էդ հա, բայց չի կարա տանի, քանի որ ինքը բնակվելու տեղ նորմալ չունի, ոչ մի հարմարություն չունի, հիգենա, միգենա, այդպես ոչ մի բան չունեն, դաժե կարելի ասեմ թեթև հիգենաներ չունեն իրանք։ Հիմիկվա դրությամբ շաբաթական հելը չեմ հաստատ է, ուղղակի երբ ինքը իրան հարմարա, կարագա տենա, զանգի ասի ես ստեմ, կարամ երեխեքի հետ շփվեց խոսա բայց հեռացողը զանգում է հին խոսում է ուղղակի հեռացողը զանգում է երեխեքի հետ փոխանակ երեխեքի հետ խոսա ուզում է ինձ հետ խոսա այն առիթաֆրացնում որ ինձ հետ խոսա Տիկին քնարիկ դուք ո՞նց եք այս առողջական վիճակով որտեվ դուք է բազմիցս ասացիք հիվանդություններ ունեք երեք երեխա պայլու ինքն էլ տանը չի Պահում եմ, հիմա այդ տղան գյուղում աշխատում։ Դա մի օր չի, հիմա տղեն գյուղում աշխատում։ Գործերը պատահում ինքն անում է։ Ես էլ լավ եմ։ Երեխաների խնամքը ում ուսերին է հիմա։ Իրա, ինքը 2 տարի հետո եսի ինչ իմանա։ Գմերի կմնա հանես փողոցն էլ էր։ Իրա նպատակը ներկայացա որպես կին, ինքը էլի գնացել է, այլևս իրանց տանը չի։ Չէ։ Այդ օրը իրանք իմ հետ մարշրուտկով եկան Երևան, ես չեմ գնացել Երևան, հետ են եկել։ Տեսել եմ ինքը մարշրուտկայ մեջ նելի, ինքը հետ եկե։ Իրանը դեպոս այլևս սերտանը չի ուզում հասկանալ ու գուսե։ Չէ, մեր տունը չի, ինքը Երևանում ապրում։ Ինքը գլաձորում ապրում։ Մի բան էլ ասեմ։ Բայց ամեն դեպքում ես այստեղ իր հետ չին եկել Երևան, սուտ է խոսում էլի։ Ինքը որ ասում է, երեխեքի մոտ չեն գալի, հոգեբարձուների նիստի ժամանակ իրան ստիպեցին գնաց երեխեքին բերեց, ասացին դու գնա երեխեքին բեր, թող երեխեքը մոր մոտ չկան։ Հետո որ երեխեքը եկան, մեծ աղջկաս բանը չէր գալի ընդհանրապես իմ մոտ, լացում էր, ասում էր ինչի համար չես գալի, ասում էր չեմ ուզում, մամա դու տնից գնացել ես, խոսում էր այտենց, մեկ էլ չգիտեմ ինչ հարց տվին, ընդեղ սենց արեց, պապա տատիկը ոնց էր ասել, որ ասեմ մոռացել եմ։ Տեսեք, ամեն դեպքում ինչքան էլ որ այստեղ մենք չենք կարող այս փաստը հաստատել, մյուսը ժխտել, բայց մեկ բան էր, իմ տպավորությունն այն էր, որ հայրը երեխաների համար ամեն դեպքում պայքարում էր։ Ես կներեք ձեր կողմից այդքան չտեսա, միգուցե սխալվում եմ, որովհետև դուք արդեն պետք է ունենայիք առնվազն դատարանում հայց, պահանջելով ձեր երեխայի բնակության վայրը, մոր բնակության վայրը սահմանելու պահանջ։ Ես դա դեռևս չեմ տեսել։ Ունեք տեսակցություն ուղակի, տեսակցություն ուղեք, որը դուք գնում եք, տեսնում եք։ Ես կարծում եմ պայքարողը պետք է այնպես պայքարի, ինչպես օրինակ տվյալ դեպքում ձեր նախկին ամուսինը։ Հիմա թե ես սխալվում եմ, դուք փորձեք այնպես անել, որպեսզի իսկապես իմ սխալը հաստատվի այդ կերպ, որովհետև մայրեք դուք ձեր երեխաներին շատ անհրաժեշտ եք, ես չտեսա խոչընդոտման, հստակ խոչընդոտելու հանգամանք ձեր նախին ամուսին ասաց, ցանկացած ժամանակնա կարող է գալ, տեսակցել եւ այլն։ Ասում են, մենք չենք կարա գնանք, ընդ է երեխա տենա։ Ուրեմն պետք է պայքարել դրա համար։ Այս պատմության մեջ ամեն մեկը մի քայլ պիտի անի։ Դուք դա պարտություն եք համարում, ամեն մեկը այդ քայլը անելը, բայց ամեն մեկը իր հերթին այդ պարտության քայլը պիտի անի, հանուն երեխաների, այլ տարբերակ չկա։ Մեզ հետ համագործակցող բոլոր անհատները, կազմակերպությունները պատրաստ են իրենց աշխատանքը ծավալելու միայն երեխայի լավագույն շահը առաջ տանելու համար։ Այդ թվում, եթե ձեզ համար օգտակար կլինի ձեր հոգու հանգստության, ձեր համար եւ այլն։ Մենք պատրաստ ենք նույնիսկ Պոլիգրաֆ սարքի աշխատանքները տրամադրել ձեզ բացարձակ անվճար, որ դուք ձեզ համար համոզվեք, որտեղ ով որ հարցում է դիմացինին ստել։ Միայն թե ընդհանուր լեզու գտնեք եւ կարողանաք երեխաների դասյարակության հարցում երկու ստել, որովհետեւ կան նաեւ են այստեղ կրվում տղամարդիկ չեն կրվողները։ Կարողանաք ընդհանուր հայտարարի գաք ու այդ երեխաների առանց այդ էլ հոգեբանորեն ճնշված իրավիճակը հաղթահարենք ու անցնենք առաջ։ Այսօրվա համար այսքանը, չեմ կարող ասել, որ պատմությունն ավարտված է,
որովհետև չունեմ նման վստահություն, ինչպիսին կլինի շարունակությունը, ժամանակը ցույց կտա։ Անհրաժեշտության դեպքում մենք եւս կհանդիպենք, ցտեսություն։